Հուլիսի 30-ին Հայաստանի ու Թուրքիայի միջև հերթական հանդիպումն է տեղի ունեցել։ Ես հա կորակեի որպես գործընթացի իմիտացիա, այսինքն հանդիպել են հանդիպման համար, պայմանավորվել են պայմանավորվելու համար, ցույց տալու համար, որ գործընթացը մեռած չէ, ինչ որ բան տեղի ունենում։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը կարծես ուզում է վերսկսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ ակայուն խաղաղության վերահաստատման ուղղված իր ջանքերը, այսպես ասած։ Եմը եվրոպական խորհրդի նախագահը կորցնելով իր դերը որպես հիմնական միջնորդ փորձում է կրկին եւս ինչ որ ներգրավվածություն ունենալ, բայց կարծում եմ այդ գնացքը արդեն գնացել է։ Հուլիսի 30-ին Հայաստանի ու Թուրքիայի միջև հերթական հանդիպումն է տեղի ունեցել, մասնավորապես մեր կողմից Հայաստանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն է ներկա եղել եւ Թուրքիայի կողմից դեսպան Սերդար Քլիչը։ Սա 5-րդ հանդիպումն է նման ձևաչափով եւ որքան գիտեմ առանձնապես նոր բան չեն խոսել, միակ նորությունը եղել է Ախուրիկ Աքյաքա երկաթուղու այդ սահմանային անցակետի հետ կապված հարցերը։ Կուզեի քո կարծիքը հա լսել, ինչ եզրակացություն կարելի անել այս հանդիպումից կամ այդ անցակետի վերաբերյալ խոստումից, նաև հաշվի առնելով այն հայտարարությունները, որ եղան հանդիպումից հետո։ Այստեղ պետք է արձանագրել, որ նախորդ հանդիպումը այս ձևաչափով տեղի էր ունեցել 2 տարի առաջ, այսինքն այն, որ այս հանդիպումը տեղի ունեցել, արդեն իսկ կարելի է ինչ-որ առաջընթաց համարել։ Կարծում եմ այս հանգամանքը պայմանավորված է նաև նրանով, որ հայ-ադրբեջանական բանակցություններին որոշակի առաջընթաց վերջին ամիսներին գոյությունն է, առնվազն կողմերը խոսում են փաղաղության պայմանագիր ստորագրելու մասին կամ, չգիտեմ, ինչ-որ շրջանակային պայմանագիր ստորագրելու մասին, երևի դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ այն ամենայնիվ որոշեցին հանդիպել։ Ինչ վերաբերում է բանակցությունների բովանդակությանը, այստեղ այո, համաձայն եմ, որ բովանդակային առումով կարծես թե որևէ առաջընթաց գոյություն չունի։ Այն հանգամանքը, որ կողմերը ինչ-որ նոր տեխնիկական բնույթի պայմանավորվածություններ են ձեռք բերել, նախորդ տեխնիկական բնույթի պայմանավորվածությունները կյանքի չկոչելով, հիշում ենք մենք այդ բոլոր հայտնի կետերը, դիվանագիտական անձնագրեր կրող անձանց համար, սահմանը բացելու վերաբերյալ երրորդ երկրների քաղաքացիների համար, այս ամենը տեղի չի ունեցել, բայց կողմերը մեծ հաշվով հանձն են առել ինչ-որ նոր հարցեր քննարկել։ Ես հա կորակեի որպես գործընթացի իմիտացիա, այսինքն հանդիպել են հանդիպման համար, պայմանավորվել են պայմանավորվելու համար, ցույց տալու համար, որ գործընթացը մեռած չէ, ինչ-որ բան տեղի ունենում։ Եվ այս հանդիպումից հետո իհարկե նաև հատկանշական էր Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի կողմից արված հայտարարությունները այն մասին, որ եթե հայ-ադրբեջանական բանակցություններում լինի առաջընթաց, Թուրքիան պետք է պատրաստ լինի ինչ-որ պոզիտիվ դրական սցենարի համար։ Այստեղ, այսինքն, այդ ուղերձը ավելի հստակ չէ կարող լինել, որ քանի դեռ այնտեղ չկա առաջընթաց, քանի դեռ այնտեղ չկա լուծում, Թուրքիան չի պատրաստում որևէ առարկայական, որևէ բովանդակային լուծումների հասնել Հայաստանի հետ, բայց եթե հանկարծ լինեն ինչ-որ լուծումներ արդեն Ադրբեջանի հետ, պետք է Անկարան պետք է ունենա նաև այդ դրական սցենարը, իսկ դրական սցենարը իհարկե սահմանի բացումն է ամբողջական, ինչպես նաև այդ բոլոր պայմանավորվածությունների կատարումը, որը քննարկեցինք։ Մի խոսքով, ինչպես արդեն նշեցի, հերթական անգամ գործ ունենք ավելի շատ գործընթացի իմիտացիայի հետ, քան իրական գործընթացի հետ։ Բայց նման հայտարարություն նախկինում էլ չէ հնչեցվել է թուրքական կողմից։ Վստահաբար պայմանավորում էին միշտ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումը, նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման հետ։ Տիգրան, Եվրոպայից եւ Միացյալ Նահանգներից էլ ունենք նոր հայտարարություններ Հայաստանի ու Ադրբեջանի առհասարակ խաղաղության պայմանագրի գործընթացին վերաբերյալ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը կարծես ուզում է վերսկսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ ակայուն խաղաղության վերահաստատման ուղղված իր ջանքերը, այսպես ասած։ Այդ մասին այդ պոլիտիկո պարբերականն է նշում, նաև ակնարկելով, որ նամակ է ուղղել, հա, նա Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարներին, կուզեի մի քիչ այդ մանրամասները ներկայացնես եւ ինչու է նորից Շարլ Միշելը հետաքրքրված։ Այո, հետաքրքրական հրապարակում էր պոլիտիկոյում, որը հղում անելով սեփական դիվանագիտական աղբյուրներին հենց Եվրոպական միության ներսում, նշում է, որ Շարլ Միշելը բացի նրանից, որ հանդիպումներ է անցկացրել Փաշինյան եւ Ալիևի հետ Մեծ Բրիտանիայում տեղի ունեցած Եվրոպական քաղաքական համայնքի այդ
գագաթնաժողովի ընթացքում, դրանից հետո նաև առանձին նամակներ էր գրել երկու երկրների ղեկավարներին, կոչ անելով արագացնել գործընթացը, հասնել ինչ-որ լուծումների։ Այստեղ տեսնում ենք, որ կարծես թե ԵՄ-ի եվրոպական խորհրդի նախագահը, կորցնելով իր դերը որպես հիմնական միջնորդ, փորձում է կրկին ևս ինչ-որ ներգրավվածություն ունենալ, բայց կարծում եմ այդ գնացքը արդեն գնացել է, և կողմերը տեղափոխվելով ամբողջովին այդ երկ կողմ ձևաչափ, կարծես թե հակված չեն ավելի լուրջ երրորդ կողմերի ավելի լուրջ ներգրավվածություններ ունենալ։ Ես մասնավորապես հետևում եմ ադրբեջանական մամուլի արձագանքին այդ հրապարակմանը, և ոչ միայն մամուլի, այլ նաև վերլուծական շրջանակների, այնտեղ հիմնական շեշտադրումը այն է, որ այո, արդեն ԵՄ-ն իր դերակատարությունը կատարել է, ինչ որ դրական արդյունքներ իրենց տեսանկյունից արձանագրվել են, այսինքն Ադրբեջանը ստացել է իր համար անհրաժեշտ այդ բոլոր քաղաքական դիվիդենդները, դիվանագիտական դիվիդենդները, և հիմա Ադրբեջանը հետաքրքրված չէ նրանք որպես խնդիր, առաջ են քաշում նաև այն հանգամանքը, որ Շարլ Միշելը ստորագրել է Գրանադայի այդ հայտնի հայտարարության տակ, որը ստորագրվել էր, ինչպես հիշում ես, առանց Ադրբեջանի նախագահի մասնակցության։ Այսինքն պատրվակը այն է, որ այդ դու գնացել ես առանց մեզ, առանց Ադրբեջանի մասնակցությամբ, ինչ-որ հայտարարություն ես ստորագրել, որի մեջ կան պահանջներ որոշակի Ադրբեջանի նկատմամբ, դու արդեն չես կարող ունենալ դերակատարություն։ Ուստի այստեղ կարող ենք արձանագրել, որ դժվար թե Եվրոպական միությունը, ի հեճուկը Շարլ Միշելի և մյուսների ջանքերին, կարողանա վերականգնել այն դերակատարությունը, որ ունեցել է մինչև 2023 թվականի վերջ։ Ջեյմս Օբրայնի հայտարարությանը անդրադառնանք, Սենատի ենթահանձնաժողովի լսումների ժամանակ նա հատկապես շեշտադրում է արել Հայաստանի քաղաքական ջանքերին Ռուսաստանից հեռանալու, և նշել, որ Միացյալ Նահանգները ամեն կերպ պատրաստ է աջակցել դրան։ Կուզեի ավելի մանրամասնես այս հայտարարության նշանակությունը, և ինչ կարող ենք ենթադրել սրանից։ Օբրայնը մեծ հաշվով ինչ-որ նոր բան չի ասել, բայց այստեղ ինձ համար ամենազարմանալին այն է, որ Միացյալ Նահանգները չեն թաքցնում այն հիմնական նպատակը, որ հետապնդում են, այսինքն Ռուսաստանի ազդեցության նվազեցումը, Հայաստանի դիստանցավորումը Ռուսաստանից և ոչ միայն Հայաստանի։ Եթե նախկինում նրանք որոշ գործընթացներ էին նախաձեռնում, որի նպատակը այդ էր, և Մոսկվայից մեղադրանքներ էին հնչում, որ դա է նպատակը, իսկ նրանք ասում էին, ոչ, մենք օրինակ կայունություն ենք ուզում տարածաշրջանային, խաղաղություն ենք ուզում, կային ժամանակին նաև հայտարարություններ այն մասին, որ կարևոր չէ, թե ով է միջնորդը, կարևոր է, որպեսզի լինի այդ արդյունքը, այսինքն վերջնական ինչ-որ համաձայնագիր և խաղաղություն, ապա տեսնում ենք, որ ոչը փոխվել է, ամերիկացիները ուղիղ տեքստով խոսում են այն մասին, և տվյալ պարագայում Օբրայնը ուղիղ տեքստով խոսում է այն մասին, ինչը հանդիսանում է նրանց հիմնական նպատակը։ Բայց ինչպես հիշում ես, մենք նախկինում ևս այդ հայտարարությունները քննարկել ենք, և մի շարք հնդրահարույց պահեր կան հենց այդ պլանի իրատեսության վերաբերյալ, և այն մենք ինչի մասին մենք խոսում ենք, այժմ արդեն ադրբեջանական կողմը պաշտոնապես կամ կիսապաշտոնական մակարդակով կրկնում է։ Եթե հիշում ես, ես ասում էի, որ Ադրբեջանի համար նորմալ չէ այս գործընթացը օգտագործել Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնելու համար, որովհետև նրանք տարիներ շարունակ բալանսավորում էին այդ ուժային կենտրոնների միջև, բացի այդ կան բազմաթիվ դեպքեր, երբ ադրբեջանցիները ուղիղ տեքստով հայտարարում էին, որ խաղաղության պայմանագիրը չպետք է դառնա գործիք այս աշխարհակահաղական դիմակայության մեջ, որ Հարավային Կովկասում չպետք է լինեն բաժանարար գծեր, և հիմա, երբ Օբրայն այս ոչ գործընթաց հիմնական նպատակը հայտարարում է Ռուսաստանի ազդեցության նվազեցումը, իհարկե Բաքվից ինչ-որ արձագանք լինելու է, ինչպես արդեն նշեցի, կիսապաշտոնական մակարդակով արդեն որոշակի հոդվածներ կան, որի մեջ խոսում է այն մասին, որ Ադրբեջանը չի ցանկանում դառնալ գործիք ամերիկացիների համար Ռուսաստանի հետ խաղում, նա խոսում է նաև Չինաստանի ազդեցության նվազեցման վերաբերյալ, ճիշտ ասած, մենք այդպես էլ չհասկացանք, թե Չինաստանի ազդեցությունը միջին միջանցքի զարգացմամբ ինչպես կարող է նվազեցել, բայց ադրբեջանցիները վստահաբար դրան էլ կողմ չեն, որտեղ վերջերս ռազմավարական համագործակցության վերաբերյալ հուշագիր են ստորագրել հենց Չինաստանի հետ։ Մի խոսքով, կարծում եմ այս բոլոր պատկերացումները ամերիկյան կողմի ապաշխարհակման գործընթացի վերաբերյալ սխալ են, թյուր են, և դժվար թե կյանքի կոչեն, կարծում եմ մոտ ապագայում ես
այս թեմայով ավելի մանրամասն հոդված կգրեմ, ցույց տալով բոլոր այն խնդիրները, որոնք գոյություն ունեն, եւ այն բոլոր խնդիրները երկու կողմերի համար այս առաջարկող տարբերակի հետ։ Տիգրան, բայց Օբրայենը նման ձևակերպում է արել, որ Հայաստանի բնակչության մեծ մասը ցանկանում է ավելի հեռուն գնալ Ռուսաստանից, այսպիսով մենք ընդհանրապես պայմաններ ենք ստեղծում դրա համար։ Այստեղ խնդիրը նույնիսկ այն չի, որ մենք պայմաններ ենք ստեղծում, դա հիմնավորում է, այսինքն այն հանգամանքը, որ Հայաստանի բնակչությունը ցանկանում է հեռանալ Ռուսաստանից, Լեռնային Ղարաբաղի կորուստի հետ մեծ հաշվում։ Նա նշում է, որ Ռուսաստանը լինելով Հայաստանի անվտանգության երաշխավոր, ինչպես միջև 20 թվական, այնպես էլ 20 թվականից հետո չկարողանալով կատարել իր պարտավորությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի կորուստից հետո նախապայմաններ է ստեղծել հանրային կարծիքի փոփոխության համար։ Այսինքն ամերիկյան տեսանկյունից կարող ենք այսպեսի ակնարկ տեսնել, որ միգուցե լավ է, որ այդ ամենը ինչ տեղի է ունեցել, որովհետև հիմա Հայաստանի հասարակությունը ունի այս հակառուսական հայտարարությունները։ Ընդհանուր առմամբ, ամփոփելով նաև այս թեման, կարող եմ նշել, որ բավականին տարօրինակ հայտարարություններ արեց այս լսումների ընթացքում, մասնավորապես երբ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահով սենատոր Կարդենով վերջերս Հայաստանում էր գտնվում կոնգրեսական այդ պատվիրակության կազմում, ով սեփական աչքերով տեսել է, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում, մասնավորապես գնացել էր Ջերմուկ տեսել այդ օկուպացված տարածքները, եւ նա մասնավորապես բարձրացրեց այդ օկուպացված տարածքների խնդիրը, որ այդ ինչպես է, որ Հայաստանի մի զգալի մասը այժմ գտնվում է ադրբեջանական օկուպացիայի տակ, նա նշեց նաև, որ Ռուսաստանի օգնությամբ չկա որևէ միջազգային պահանջ, որպեսզի այդ դեօկուպացիան տեղի ունենա, եւ Օբրայենի պատասխանը հուսադրող չէ իրականում, մեծ հաշվով նա կրկնեց ադրբեջանական կողմի մոտեցումը, որ այս խնդիրները պետք է լուծվեն դելիմիտացիայի ու դեմարկացիայի գործընթացի ընթացքում։ Նա նաև նշեց, որ երկու կողմերն էլ օկուպացնում են ինչ-որ տարածքներ, բավականին էլի տարօրինակ հայտարարություն է, որովհետև եթե նույնիսկ կան ինչ-որ փոքր հատվածներ, որոնք դեռևս գտնվում են Հայաստանի վերահսկողության տակ ու նախկինում եղել են խորհրդային Ադրբեջանի մաս, համեմատելի չեն այդ տարածքները, այսինքն այստեղ խոսքը գնում է շատ մեծ զգալի ու ռազմավարական նշանակություն ունեցող տարածքների մասին, խոսքը ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքների մասին է, եւ կան միգուցե ինչ-որ փոքր հատվածներ, որոնք նախկինում գծի այն կողմն էին, եւ նույն հարցության մեջ դնել այս ամենը իհարկե այդքան էլ կոնստրուկտիվ չէ, բայց սա նաև ցույց է տալիս, որ Ադրբեջանը կարողացել է սեփական մոտեցումները հրամցնել երրորդ կողմերին, միջնորդներին, եւ նրանք արդեն միգուցե նաև չգիտակցելով կրկնում են նրանց պաշտոնական դիրքորոշումները։ Շնորհակալ եմ, Տիգրան։ Ես էլ եմ շնորհակալ։